Ահա իմ ծառան, որին ես հաստատել եմ, իմ ընտրածը, որին հավանել է իմ հոգին։ Ես իմ հոգին դրել եմ նրա վրա։ Նա իրավունքը պիտի հանէ ազգերի համար։ Նա չի աղաղակի եւ ձայն չի բարձրացնի, եւ իր ձայնը լսել չի տա դուրսումը։ Ջախջախած եղեգը չի փշրի եւ առկայծյալ պատրույգը չի հանգցնի։ Իրավունքը պիտի դուրս բերէ ճշմարտությամբ։ Նա չի տկարանա եւ չի թուլանա, մինչեւ որ հաստատէ իրավունքը երկրի վրա, եւ կղզիները սպասում են նրա օրենքին։ Այսպես է ասում Տեր Աստվածը, որ ստեղծեց երկինքը եւ նրան տարածեց, որ ընդարձակեց երկիրը եւ նրանում բուսածը, որ շունչ է տալիս նրա վրա եղող ժողովրդին եւ հոգի նրա վրա գնացողներին։ Ես, Տերս, կանչել եմ քեզ արդարությամբ, եւ բռնում եմ քո ձեռքը, եւ քեզ պաշտպանում, եւ քեզ պիտի ժողովրդի ուխտ շինեմ, եւ ազգերի լույս,